Սիրելի հայրենակիցներ, այսօր լրանում է հայրենական պատերազմի մեկ ամիսը, պատերազմ, ապրելու պայքար, կյանքի իրավունքի կռիվ։ Թշնամին ինչպես երեք, այսօր և միշտ և երբեք չի փոխվում ու միշտ նույնն է, չի էլ փոխվելու։ Բոլոր նրանք, ովքեր դեռ կարծում են և սին հույսեր են տածում, թե կառուցողական փոխզիջմամբ լեզու են գտնելու մեզ ոչնչացնելու ցանկություն ունեցողի հետ, ամենակիչը, որ կարող եմ անել, ցավալն է այդպես կարծողի համար։ Մենք այսօր չենք կարող խոսել ճկուն կառուցողականությունից, երբ շատ հստակ գիտենք, որ Ադրբեջանը պատրաստ չի եղել ու հիմա էլ պատրաստ չէ փոխզիջման։ Ինչպես ենք հայտարարում հայ ժողովրդի այն էլ ցավոտ փոխզիջումների պատրաստակամության մասին։ Որն է այդ ցավոտ փոխզիջումը։ Մեր ճկունությունը, մեր կառուցողականությունը թշնամուն բոլորովին հետաքրքիր չեն։ Մենք ագրեսորի հետ փոխզիջման ու կառուցողականության լեզվով այս իրավիճակում խոսելու ուղղակի իրավունք չունենք։ Մեդիապատերազմներում շատ մեծ ինտենսիվությամբ կիրառում եք, դադարեցրեք ադրբեջանական թուրքական ագրեսիան, այո, ագրեսիան։ Եվ այսօր ագրեսորի հետ մենք իրավունք չունենք ցնկացի դիրքից խոսելու։ Մենք 90-ականներ անցած Արցախյան գոյամարտում թրծված հաղթանակած պետության սերունդն ենք, և պետք է խոսենք բացառապես հաղթողի դիրքից, ոչ մի դեպքում պարտվածի ձայնով։ Հայ ժողովրդին մեծից փոքր ջահել ու ահել մեր ու մանուկ, հարցրել ենք արդյոք, թե պատրաստ են որևիցե փոխզիջման հետնել ցավոտ և ինչի դիմաց։ Իսկ որդեգորույս մայրերը, հայրերը, քույրերն ու եղբայրները պատրաստ են արդյոք հայրենի հողի վրա թափված զավակի այրունը կորցնել ու հանուն ինչի։ Փոխզիջում բառը լսել, բառը լսող մարդիկն էլ կռվի կգնա։ Հիվանդանոցում կյանքի ու մահվան կռիվ տվող տղերքին հարցրել ենք, իսկ մարտի դաշտում հայրենիքի փրկության գործը կիսա չթողելու հավատն աչքերում ընկած հայի հոգու առաջ պատասխան տալու ենք։ Ցավալի է, բայց նման օրհասական պահին ենք միայն համախմբվում և գիտակցում պետության իրական արժեքը։ Պատերազմ է, և մասնակիցների թերությունների մասին հրապարակավ խոսելու կամ հանրային պարսավանքի ենթարկելու փոխարեն կան օրենքով սահմանված շատ հստակ պատասխանատվության տարբեր միջոցներ, որոնք կարող եք ուղղակի կիրառել պետության ու ժողովրդի դեմ ցանկացած դավաճանական կամ կասկած հարուցող քայլ կատարած անձի նկատմամբ, և սրա մասին բնավել պարտադիր չէ իլուր աշխարհի խոսել։ Ինչու մենք այսօր հասանք մեր շահերի եզրագծին։ Սրա ու շատ այլ բաների մասին դեռ կխոսենք ու շատ երկար կխոսենք։ Պատերազմից հաղթանակով դուրս գալուց հետո կխոսենք։ Դավաճաններ փնտրել պետք է լուրջ, ոչ հրապարակավ, որովհետև դավաճաններ ունենալու միտքը միայն հուսալքում է, մաշում է և կոտրում հաղթական ոգին։ Մարդկանց մեղադրելն էլ ամենահեշտն է, և մեղադրանքով ցայսօր խնդիրներ դեռևս չեն լուծվել։ Այսօր յուրաքանչյուր գիտակից քաղաքացի գիտե իր պարտքն ու պատասխանատվությունը հայրենիքի առջև, վստահ եղեք, անկախ սեռից ու տարիքից, և սա միշտ է եղել, և մենք սա նոր չէ, որ սովորում ենք։ Եվ մեր այսօրվա միակ ուղերձը, որ պետք է հղենք, հանուն հայրենիքի հաղթելը պիտի լինի, ոչ թե զոհվելը։ Յուրաքանչյուր ընկած զինվորի արյունը մեզ պետք է նոր ոգով մարտնչելու, հաղթելու դրդի և ոչ մի դեպքում թուլության, հուսահատության կամ հանձնվելու։ Յուրաքանչյուրս մեր տեղում զինվորական դիսցիպլին պահելով, դառնալով իրական ազգբանակ, պիտի պահենք ու պաշտպանենք մեր հայրենի հողն ու ժողովրդին։ Մեր ամուր թիկունքը, մեր կազմակերպված ու դիսցիպլինար վարքագիծը պիտի լինեն։ Կեցեն մեր զինվորները, կեցեն մեր այրերը, կեցեն մեր մայրերը, որ առուց զինվորներ են ծնել։ Շնորհակալություն։